Զորամասերում կամ մարտական հենակետերում զինվորին քնած բռնացնողները 8-10 000 դրամ գումար են պահանջում։ Ժողովուրդ։ Aurora News.am-ը գրում է. Հայկական բանակում սոված մնացած իշխանության օրոք նոր հանցատեսակներ են զարգանում։ Պարզվում է տարբեր զորամասերում կամ մարտական հենակետերում զինվորին քնած բռնացնողները նրա այդ արարքը թաքցնելու համար շատ դեպքերում կոնկրետ գումար են պահանջում 8-10 000 դրամ։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ իրավապահ մարմիններում քնության առարկա են դարձել քնած զինվորներից փրկագին պահանջելու դեպքերը, ընդ որում դրանք լայն տարածում են գտել, ու երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, թե բանակում զինվոր ունեցող ծնողները ստիպված չեն լինելու ներքնաշորեր ուղարկել, քանի որ համալրված է ողջ քանակը, հիմա փաստորեն ստիպված են ծնողները տանից գումար ուղարկել, որ քնած զինվորի ֆոտոները ջնջվեն կամ փաստերը չհաղորդվեն վերադասին։ Ասել է, թե զորամասի ներսում մեկը մյուսին պարկ մնալու խնդիրը դեռևս լուծված չէ, ու երբեմն ճակատագրական ավարտ է ունենում։ Հիշեցնենք վերջին դեպքը, երբ միանգամից 3 զինվորի ծառայեկիցը սպանել էր։ Իրավապահները դարձյալ պարտք ու պահանջի և միմյանց արժանապատվությունը ոտնահարելու վարկած են քննում։ Գրել է ժողովրդ օրաթերթը։